Բայդեն-Պուտին սկանդալը, երբ ԱՄՆ նախագահը ՌԴ նախագահին համարել էր մարդասպան, փորձագետների պնդմամբ կապված է ամերիկյան հետախուզության զեկույցի հետ։ Ըստ այդմ Բայդենին հայտնի են դարձել այնպիսի մանրամասներ կապված նաև ԱՄՆ-ում Ռուսաստանի գործողությունների հետ, որ նա հենց այդ տպավորության տակ է միանգամից կտրուկ պատասխանել լրագրողի հարցին։ Ընդ որում խոսքը միայն կիբերհարձակումների, ընտրություններին միջամտության, Կապիտոլիումի գրոհի մասին չէ, որոնք հայտնի են հանրությանը։ Բայդենը կոշտ կուրս է որդեգրել Ռուսաստանի, Թուրքիայի և Իսրայելի դեմ։ Ուշագրավ է, որ ամերիկյան հայտնի ինսայդեր պարբերականը ծավալուն հոդված հրապարակելով Թուրքիայի ու ԱՄՆ-ի հարաբերությունների վերաբերյալ նշել է, որ Թրամփը այդ տղաներին՝ Էրդողանին, Պուտինին, Բիբիին, Նաթանյահուին հավասարի պես էր վերաբերվում, և նրանք բոլորը սկսեցին հավատալ, որ այդպես էլ կա։ Թրամփի օրոք այս եռյակն իսկապես հասցրեց մի շարք գործողություններ իրականացնել, այդ թվում Հայաստանի դեմ ահաբեկչական պատերազմը։ Մինչ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիան բավական ակտիվ էր և դատապարտում էր ագրեսիան, մյուս համանախագահը՝ Թրամփը, հայտարարում էր, թե տեսնենք, կարող ենք կանգնեցնել պատերազմը։ Փորձագետները նշում էին, որ Թրամփի դեմ ռուսները էական կոմպրոմատներ ունեին, որոնք կարող էին տրամադրել Իսրայելի հատուկ ծառայությունները, կապված նրա և հայտնի կինոպրոդյուսերի Վաղեմի կապերի հետ։ Թրամփի ծառայությունը Պուտինին ու Էրդողանին արտահայտվում էր կամ ԱՄՆ պասիվությամբ, կամ կարևոր որոշումների հետաձգմամբ, ինչն անհրաժեշտ ժամանակ էր ապահովում նրանց համար։ Անցյալ տարի դեկտեմբերին Կոնգրեսի ընդունած 2021 ֆինանսական տարվա արտաքին հատկացումների մասին օրինագիծը ԱՄՆ հետախուզությանը պարտավորեցնում էր 3 ամսում զեկույց ներկայացնել, այդ թվում Լեռնային Ղարաբաղում տիրող կացության վերաբերյալ։ Ծավալուն այս փաստաթղթի 615-րդ հոդվածը, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև առկա լարվածության գնահատական վերնագիրն է կրում, հստակ պահանջներ է առաջ քաշում ամերիկյան հատուկ ծառայությունների առջև, մանրամասնորեն նկարագրել Ղարաբաղյան հակամարտության գոտում ծավալված ռազմական գործողությունները։ Հարկավոր է նկարագրել Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում և դրա շուրջ, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի սահմանին 2020 թվականի ընթացքում ուժի կիրառման բոլոր նշանակալի դեպքերը, փաստաթղթում ներառելով յուրաքանչյուր նման դեպքի առանձին նկարագրությունը և գնահատական, թե որ կողմն է առաջինը ուժի դիմել։ Օրինագծում չի շրջանցվում նաև Վաշինգտոնի և Անկարայի հարաբերություններում առկա լարվածության թեման։ Նախ սառեցվում են բոլոր այն ֆինանսական հատկացումները, որ առնչվում են Թուրքիային F-35 ռազմական օդանավերի և հարակից սպառազինությունների մատակարարմանը։ Բացի այդ, դադարեցվում է ամերիկյան օժանդակությունը Էրդողանի անվտանգությունն ապահովող առանցքային ուժային կառույցին՝ Թուրքիայի նախագահական պաշտպանության վարչությանը։ Դրա պատճառը 2017-ի գարնանը Վաշինգտոնում տեղի ունեցած միջադեպն է, որի ընթացքում Թուրքիայի նախագահի թիկնապահները դաժան ծեծի ենթարկեցին Էրդողանի այցի դեմ բողոքող ցուցարարներին։ Եռամսյա ժամկետը սպառվում է, ինչ է եզրակացրել ԱՄՆ հետախուզությունը։ Ռուսաստանը և Թուրքիան Իսրայելի մասնակցությամբ շտապեցին իրականացնել իրենց ծրագրերը Հայաստանի հանդեպ, օգտվելով ԱՄՆ-ում իշխանության անցման շրջանից։ Հայաստանի մասնատման ու Հայաստանի դեմ այսպես կոչված եռակողմ հայտարարության միջազգային լեգիտիմացման փորձերը ամերիկյան կոշտ քաղաքականության պարագային կարող են անհաջողության մատնվել։ Ավելորդ է ասել, Հայաստանը և հայկական լոբբիստական կազմակերպությունները կարող են և պետք է բարձրացնեն Հայաստանի դեմ եռյակի պատերազմական հանցագործությունների հարցը։ Արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին որոշումն արդեն կայացված է։ Ինչ եք կարծում, ներքաղաքական զարգացումների ինչ սցենար կարող է հետևել սրան։ Սարգսյան, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելուց ու հրապարակելուց հետո տեղի ունեցող գործընթացը ինձ և շատ շատերին բերեցին այն հետևության, որ դրան հետևելու են ներքաղաքական բուռն զարգացումներ, և տեղի ունեցած ջարդուփշուրից ԱԺ նախագահի դեմ կատարված մահափորձից հետո որոշ սթափ մարդկանց համար պարզ էր, որ եթե ուզում ենք խնդիրները լուծել, ապա դա պետք է անենք սահմանադրությամբ, արտահերթ խորհրդարանական ընտրություններով։ Այ տարբերակ գրեթե գոյություն չուներ։ Ես կուզենայի շնորհակալություն հայտնել Փաշինյանին, Ծառուկյանին և Մարուքյանին, որ կարողացան վեր կանգնել նեղացածությունից ու իրենց փոխհարաբերություններից և պետականության ու ժողովրդի շահը բարձր դասելով եկան համաձայնության։ Փառք Աստծո, մեր ժողովուրդն էլ չտրվեց սադրանքների, չլցվեց հրապարակները և չգնաց
ինքն իր դեմ պատերազմի եւ այսօր հասանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների հանգրվանին։ Նորմալ քաղաքական պրոցես է սպասվում, համոզված եմ ընտրություններից հետո այլ իրավիճակ կլինի, որը լիցքաթափված կլինի։ Իհարկե ընտրությունները չեն լուծելու բոլոր խնդիրները, որովհետեւ այս պատերազմը բերեց մի փաստաթուղթ, որը խութեր ունի, բայց այն, որ այս ընտրություններից հետո խորհրդարանում հայտնվող ուժերը շատ ավելի լեգիտիմ կլինեն եւ իրենց ավելի վստահ կզգան, թե դրսում, թե ներսում եւ կկարողանան 5 տարվա ծրագիր ներկայացնել, սա դրական է։ Հարց. դե դա է սահմանադրական ճանապարհը։ Այնուամենայնիվ կա կարծիք, որ հապճեպ որոշում է կայացվել։ Սարգսյան. ցանկացած իրավիճակում արտահերթ որևէ բան հապճեպ է եւ ցանկացած արագ գործընթաց անորակ է, բայց պետք է համեմատել դանդաղի ժամանակ ինչ ես կորցնում եւ ինչ ես շահում, արագի դեպքում ինչ։ Մեր պարագայում եթե այս գործընթացները հետաձգվեին, համոզված եմ, անդառնալի հետևանք կունենային։ Ես համարում եմ, որ նույնիսկ ուշացել ենք, չթաքցնեմ նոյեմբերի 13-ին հանդիպել եմ վարչապետին, առաջարկել եմ օր առաջ արտահերթ ընտրությունների գնալ։ Հարց. կարծում եք այլ ճանապարհով իշխանությունը վերցնելու ռիսկերը հաղթահարված են։ Սարգսյան. համոզված եմ, որ այո, այլ ճանապարհով իշխանություն վերցնելու համար 4 ամիս փողոցային պայքար տանող ընդդիմությունը կիրառեց տարբեր միջոցներ, հասարակական կրոնական որոշ կառույցների աջակցությունը ստացավ, ներառյալ խնդիրը հասավ անգամ ԳՇ, բայց 5000-ից նրանց թիվը չանցավ եւ շարժումը համաժողովրդական բնույթ չկրեց, հանրությունը չմիացավ նրանց։ Գործընթացներն իրականացնում էին միայն այդ կուսակցությունների ակտիվիստները, որոնք միմյանցից բողոքում էին։ Փողոցում գործող ընդդիմությունը չէր կարող հանրային լայն աջակցություն ստանալ, որովհետև ընդամենը 2 տարի առաջ էր մերժվել, իսկ մարդկանց հիշողությունը կարճ չէ։ Հարց. վերջին փորձը զինվորականներից աջակցություն ստանալն էր։ Սարգսյան. այո, վերջին եւ ամենալուրջ փորձը, որ պիտի փողոց աներ ավելի լայն զանգվածներ, զինվորականների աջակցություններ։ Հայաստանի պատմության մեջ նման բան չի եղել, որ ԳՇ պետը աջակցի ընդդիմությանը։ ԳՇ հայտարարությունը քաղաքական էր։ Իրենք հաշվարկել էին, որ ժողովրդի 90%-ը կաջակցի իրենց, բայց նրանց հաշվարկները չարդարացան եւ նրանց չաջակցեց ժողովրդի այնպիսի զանգված, որին Վազգեն Մանուկյանը ժամանակին համարում էր կրիտիկական զանգված։ Հարց. Վազգեն Մանուկյանի գլխավորած միավորումից հիմա շատերը դուրս են եկել, ընդդիմության այդ էջը փակված համարել։ Սարգսյան. միանշանակ կարծում եմ, որ 17-ի քաղաքական գործընթացների մասնակցության էջը փակված է խորհրդարանական 3 խմբակցությունների ընդհանուր հայտարարի գալուց հետո։ 17-ի էջը անցած էջ է։ ԲՀԿ-ն վստահեցնում է, որ միայնակ է մասնակցելու ընտրություններին, իսկ հայրենիքը ԲՀԿ-ի ցուցակով կմասնակցի, թե այլ դաշինք կկազմի հայտնի չէ։ Ես զարմանում էի, որ Արթուր Վանեցյանը գնում է Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպման, որովհետև նա ՀՄԿ-ի եթերում քննչական կոմիտեի պետի հետ նստած ասում էր. տեսեք, թե ինչ թղթապանակ ունեմ Քոչարյանի դեմ։ Հանդիպմանը Քոչարյանը կասեր. ինչ գործ ունի այս մարդն այստեղ, դուք վստահում եք նրան։ Այսինքն Վանեցյանն այդ շրջանակի հետ կապ չունի։ Նա կարող է ընտրություններին մասնակցել ինքնուրույն, իր շրջապատով, ինչը ողջունելի է։ Ես դեմ չեմ նոր կուսակցություններին, նոր ասելիք ունեցողներին, անկախ նրանից, որ իմ ու Վանեցյանի մոտեցումները հակադիր բևեռներում են։ Գագիկ Ծառուկյանը մենակ է մասնակցելու, վստահ է իր ուժերին, իր պոտենցիալին եւ իր վարկանիշին։ ՀՀԿ-ն հայտարարում է, որ որևէ պարագայում չի մասնակցելու եւ ցանկացած ընտրություն համարում է ֆալշ։ Իսկ ՀՅԴ-ն միշտ ընտրություններին մասնակցել է միայնակ։ Հայաստանում որևէ ընտրության ժամանակ ՀՅԴ-ն դաշինք չի կազմել։ Այս պարագայում հարց է. դաշնակցությունը կմասնակցի, թե չի մասնակցի։ Եթե ՀՅԴ-ն չմասնակցի, Ռոբերտ Քոչարյանն ում հետ է մասնակցելու կամ ով է աջակցելու նրան։ Շատ բարդ ընտրության մեջ է հայտնվում երկրորդ նախագահը, քվեներ հայթայթելու առումով։ Ես չեմ բացառում, որ Քոչարյանը չի մասնակցի, որովհետև նրա համար խայտառակություն կլինի մասնակցությունը եւ շատ քիչ քվե հավաքելը։ Այդ ռիսկը կա, որ Քոչարյանն ընտրություններին մասնակցելու դեպքում շատ ցածր տոկոսով քվե է հավաքելու։ Հարց. այսինքն նախկին իշխանությունները գրեթե բոլորը մասնակցություն կունենան այս արտահերթ ընտրություններին։ Սարգսյան. նախկին կուսակցությունները համարում են, որ այն ժամանակը, որ պատերազմից հետո ծախսվեց քաղաքական դաշտում, ծախսվեց նաև իրենց վարկաբեկելու համար եւ որոշակի ժամանակ է պետք, որ կարողանան ճակերտավոր մաքրվել եւ մտնել գործընթացների մեջ եւ դրա համար է, որ արտահերթ ընտրություններն այս ժամկետների մեջ իրենց ձեռնտու չէ։ Հարց. երկրորդ եւ երրորդ նախագահներին
Սակայն այս ընտրությունները միավորում են թե հակառակը։ Սարգսյան, ես կարծում եմ նրանք բացարձակ տարբեր բևեռներում են։